այն ներկայացումն էր, որ պետք է լսել, հասկանալ եւ սովորել այն խարատները, որոնք տալիս են տիկնիկին։ Շնորհակալություն եմ հայտնում մեր տիկնիկավարներին, որոնք այս պայմաններում այս եղանակին եկան եւ մեր երեխաներին իրազեկեցինք, սովորեցինք եւ մի քիչ խարատվեցինք։ Շնորհակալություն տվողին ներության համար, շնորհակալություն բոլորին։ Ուզում ենք մի անգամ բերենք ավելի ծիծաղելի եւ ավելի լավ հեղյակներ, ավելի ուրախ եւ ավելի հայկական մեր իսկական հեղյակները։ Այնտեղ Ստեփանյան այստեղ չի, մենք ուսուցիչներս, աշակերտներս, բոլոր շնորհակալություն ենք հայտնում ձեզ այսպիսի ուսումնադասական աշխատանք կատարելու համար։ Հուսով եմ մեր երեխաները դաս քաղեցին, որ չեն ախտոտի շրջակա միջավայրը և կնպաստեն, որպեսզի մաքուր լինի մեր շրջակա միջավայրը։ Շնորհակալություն ենք հայտնում ձեզ։